Տիկնայք եւ պարոնայք, Արեւմտեան Հայաստանի կառավարությունն ամփոփում է 2021 թվականի իր գործունեությունը եւ նախանշում 2022 թվականի իր աշխատանքների ուղենիշները։ 2021 թվականը շատ ծանր տարի էր ողջ հայության համար։ Արեւմտեան Հայաստանի կառավարությունը, որն ինչպես գիտենք, 1920 թվականի Հայաստան պետության շարունակականությունն է, որը Ռուսաստանի կողմից 1917 թվականի դեկտեմբերին անկախություններ ստացել, երբ Ստեփան Շահումյանը եւ Ալազանը դիմել էին Լենինին։ Հայաստանը փաստացի ճանաչվել է 1920 թվականի հունվարի 19-ին, իսկ դե-յուրե 1920 թվականի մայիսի 11-ին։ Մինչ 1920 թվականի հունվար ամիսը Հայաստան պետություն գոյություն չի ունեցել։ Այն ստեղծվել է Պողոս Նուբար Փաշայի ջանքերով։ Հայաստան պետության մաս են կազմել եւ կազմում են Արցախը, Նախիջևանը, Ջավախքը, ներկայիս Հայաստանի Հանրապետությունը եւ Արևմտյան Հայաստանը։ 1920 թվականի օգոստոսի 10-ին Սևրում Թուրքիայի Սուլթանական կառավարության եւ 1914-18 թվականների առաջին համաշխարհային պատերազմում հաղթած դաշնակից պետությունների Մեծ Բրիտանիա, Ֆրանսիա, Իտալիա, Ճապոնիա, Բելգիա, Հունաստան, Լեհաստան, Պորտուգալիա, Ռումինիա, Չեխոսլովակիա, Սերբերի, Խորվատների եւ Սլավոնների թակավորություն, Հեջազ, Հայաստան միջև կնքվեց հաշտության պայմանագիրը։ Հայաստանի անունից դաշնակից պետությունների հետ կնքվել է լրացուցիչ պայմանագիր, ազգային փոքրամասնությունների իրավունքների, դիվանագիտական եւ առևտրական հարաբերությունների վերաբերյալ։ Միջազգային իրավունքի տեսակետից Հայաստան Հանրապետությունը, որպես պայմանագրի մասնակից, դե-յուրե ճանաչվում է պայմանագիր ստորագրած մյուս բոլոր պետությունների կողմից։ Սևրի պայմանագրի համաձայն Թուրքիային մնում են Կոստանդնապոլիսը եւ շրջակայքը, ապա ռազմականացվում են նեղուսները եւ դրվում միջազգային կառավարման ներքո։ Սևրի հաշտության պայմանագրի մեջ չխորանալով միայն նշենք, որ Հայաստան բաժինն ընդգրկում է 88-ից 93-րդ հոդվածները։ Թուրքիան Հայաստանը ճանաչում է իբրև ազատ եւ անկախ պետություն։ Թուրքիան եւ Հայաստանը համաձայնում են երկու պետությունների միջև սահմանազատումը թողնել Ամերիկայի Միացյալ Նահանգների որոշմանը։ Հայաստանի սահմանը Վրաստանի եւ Ադրբեջանի հետ որոշվելու են այդ պետությունների հետ ուղղակի բանակցությունների միջոցով։ 1920 թվականի ապրիլին Մեծ Բրիտանիայի, Ֆրանսիայի, Իտալիայի եւ Ճապոնիայի ներկայացուցիչներից կազմված դաշնակից եւ ընթերակա գերագույն խորհուրդը որոշում կայացրեց դիմել Ամերիկայի Միացյալ Նահանգների 28-րդ նախագահ Վուդրո Վիլսոնին երկու խնդրանքով. ստանձնել Հայաստանի մանդատը, իրավարար վճռով որոշել Հայաստանի եւ Թուրքիայի սահմանը։ Երկրորդ խնդրանքը պաշտոնապես ամրագրվեց Խաղաղության վեհաժողովի նախագահի, Ֆրանսիայի վարչապետ եւ արտգործնախարար Միլերանի 1920 թվականի ապրիլի 27-ի պաշտոնագրով։ Երկրորդ խնդրանքը 89-րդ հոդվածի տեսքով ներառվեց Սևրի դաշնագրի մեջ եւ արդեն Հայաստանի եւ Թուրքիայի, ինչպես նաեւ դաշնագիրը ստորագրած գրեթե 20 երկրների անունից հղվեց Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահին, ով եւ կայացրեց իրավարար վճիռը։ Իրավարար վճիռը վերջնական է եւ պարտադիր կատարման համար։ Այն չի ունենում ժամանակային սահմանափակում եւ դրա կարգավիճակը կախում չունի վճռի հետագա ճակատագրից։ Այժմ անդրադառնամ Արևմտյան Հայաստանի կառավարության կատարած աշխատանքներին։ Արևմտյան Հայաստանի կառավարությունը, որն ինչպես արդեն նշվեց, Հայաստան պետության շարունակականությունն է, իր լիազորությունները վերականգնել է 2004 թվականին Արևմտյան Հայաստանի հայության ազգային խորհրդի ստեղծումով։ Մինչ օրս Արևմտյան Հայաստանի կառավարությունը հասցրել է կայացնել պետական ինստիտուտները, հետադարձ կապ հաստատել պապենական հողերի վրա, այսինքն սեփական օջախում ապրող եւ աշխարհով մեկ սփռված իր զավակների հետ։ Արևմտյան Հայաստանն ունի իր պետական հեռուստատեսությունը, որն ունի 10,000-ից ավել դիտորդ։ 2021 թվականի նոյեմբերին եթեր հեռարձակվեց Արևմտյան Հայաստանի ռադիոն, որը 24 ժամ հասանելի կլինի մեր
թրքախոս հայրենակիցներին, ծանոթացնելով նրանց հայ մշակույթին ու վերադարձնելով սեփական արմատներին։ Արեւմտեան Հայաստանի կառավարությունը քաջգիտակցում է, որ թուրքերի կողմից 19-20-րդ դարերում հայերի հանդեպ իրականացված ցեղասպանությունից մազապուրս փրկված մեր զավակները կրոնափոխ են եղել, կորցրել մայրենի լեզուն, սեփական արմատները, թաքցրել ինքնությունը և շատ մեծ աշխատանք է տանում նրանց հետ։ Ոչ միայն կրիպտոհայերը, ալևիները, զազաները, այլև քրդերն ու թուրքերը սկսել են ուսումնասիրել սեփական ծագումնաբանությունը։ Արեւմտեան Հայաստանի կառավարությունը մեծ աշխատանք է տանում աշխարհով մեկ սփռված հայերի համախմբման ուղղությամբ։ Օրինակ, Արեւմտեան Հայաստանի ազգային ժողովի պատգամավորները ներկայացնում են բոլոր մայրցամաքներում ապրող հայերին։ Արեւմտեան Հայաստանի կառավարությունը, գիտակցելով իր պատասխանատվությունը սեփական տարածքների նկատմամբ, 2021 թվականին ընդունեց կենսական նշանակություն ունեցող մի շարք օրենքներ։ Արցախի ինքնավարությունը ճանաչելու մասին, Արեւմտեան Հայաստանի Հանրապետության և Հայաստանի Հանրապետության միջև հարաբերությունները, Նախճիվանի ինքնավարությունը ճանաչելու մասին, 2021 թվականին մեծ աշխատանք ենք տարել հայկական մշակույթի և 44 օրյա պատերազմից հետո Ադրբեջանի կողմից օկուպացված Արցախի տարածքների հարցի միջազգայնացման վերաբերյալ, ցուցահանդեսների շարք կազմակերպելով Ֆրանսիայի մի շարք քաղաքներում։ Տարին փակում ենք գոհունակությամբ և պատրաստվում նախանշել 22 թվականի մեր գործնեությունը։ Այս հարցում մենք ուղղորդվում ենք միջազգային քաղաքական անցուդարձով։ Հայաստան պետությունը, ինչպես 19-20-րդ դարերում, այսօր էլ մնում է մեծ քաղաքականության օրակարգում, հատկապես Թուրքիայի օրակարգում, որը 100 տարուց ավել աշխատում է փակել իր անօրինականությունները, սկսած Սևրի պայմանագրի, Վիլսոնի իրավարար վճռի խախտումներով և մինչ օրս շարունակվող հակահայ գործնեությամբ Ադրբեջանի հետ միասին։ Թուրքիայի նախագահը վերջին մեկ տարում սկսել է բացահայտ հակահայ հայտարարություններով հանդես գալ։ Դեռևս սկսած հայ-թուրքական արձանագրությունների օրակարգ բերելուց մինչև արցախյան պատերազմները, այսօր էլ Թուրքիան առաջ է քաշում նախապայմաններ։ Գրավոր հրաժարում Արեւմտեան Հայաստանից, հայ-թուրքական սահմանի ճանաչում, ցեղասպանության պահանջատիրությունից հրաժարում, Արցախից հրաժարում, Մեղրու միջանցքի բացում։ Մերձավոր Արևելքի ճակատագիրը և աշխարհի նոր քաղաքական քարտեզը պայմանավորված է Հայաստան պետության գոյությամբ, որը այս պահին օկուպացված է Թուրքիայի կողմից։ Արեւմտեան Հայաստանի կառավարությունը 2022 թվականի իր գործնեությունը ուղղորդելու է տարածքների ապա օկուպացման, հողերի միավորման և քաղաքացիների իրավունքների պաշտպանության հարցերի լուծման ուղված քայլերով։ Այդ իսկ պատճառով մենք օգտագործելու ենք բոլոր հնարավորությունները բարձրաձայնելու Արեւմտեան Հայաստանի և նրա քաղաքացիների իրավունքների մասին։ 2022 թվականը շատ կարևոր տարի է, և մենք պետք է մեր ողջ ներուժն օգտագործենք։ Ուրեմն ի գործ հանուն Արեւմտեան Հայաստանի իրավունքների պաշտպանության և տարածքների դեօկուպացիայի։ Սա է պահանջում Արցախյան երկու պատերազմներում զոհված մեր զավակները։ Բարեկամներ, այսօր Սուրբ Ծննդեան տոնն է և ես ցանկանում եմ իմ և Արեւմտեան Հայաստանի կառավարության անունից շնորհավորել բոլորիս և հատկապես բոլոր այն պետություններին, որոնք ճանաչել են Հայաստան պետությունը, Ռուսաստանին, Մեծ Բրիտանիային, Ֆրանսիային, Կանադային, Ավստրալիային, Նոր Զելանդիային, Հարավային Աֆրիկային, Հնդկաստանին, Պակիստանին, Բանգլադեշին, Իտալիային, Ճապոնիային, Բելգիային, Հունաստանին, Լեհաստանին, Պորտուգալիային, Ռումինիային, Չեխիային, Սլովակիային, Սերբիային, Խորվացիային, Սլովենիային, Հերցեգովինային, Մակեդոնիային, Մոնտենեգրոին, Սաուդյան Արաբիային և Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Շնորհակալություն։